Ժողովուրդ ջան, աչքներդ լույս։ Այսօր մտնում ենք բոլորս Google Maps եւ նայում ենք Տիգրան Աշենը ուր է։ Տիգրան Աշենը չկա, ժողովուրդ ջան։ Տիգրան Աշենի տեղը Google Maps-ում գրած է քյարքի ու սենց մի հատ կվադրատ է դրած շուրջը։ Այսինքն դա մերը չի այլևս։ Հանձնեց, ժողովուրդ ջան, էդ էլ հանձնեց։ Իրան հարցնում էիք, հիշում եք հարցնում էիք, Էլիզի ճելու բան ունենք, անգլամներ կտանք, բաներ անում, մի անգամից հիստերիկ անում էր, ինչու եք ադրբեջանական դիսկուրսներ տարածում, ինչու եք տարածում, մենք տենց բան չենք ասել, տենց բան չի լինի, 29,000 չգիտեմ ինչքան քառակուսի կիլոմետրը նկարած, ստեղ դրած վազվզում է։ Հանձնեց, Տիգրան Աշենն էլ հանձնեց, մեր ստրատեգիական ճանապարհը Երևանից դեպի Սյունիք գնացող, հիմա մենք այլևս չունենք, գտնվում է ադրբեջանցիների ձեռքում։ Սյունիքը վերևից է կտրված ու ներքևից, որովհետև ներքևից էլ մեղրին է հանձնել, այս մարդու ոճը դուք շատ լավ գիտեք, սկզբից ասում է տենց բան չի լինի, հետո սկսում է լռել, ոչինչ չի ասում, հետո ասում է դե լավ եմ արել, ինչ կուզեմ կբանակցեմ, ինչ կուզեմ կհանձնեմ, բանը, ու հետո մտնում է իր այդ նոպայի մեջ, Ռոբը, Սերժը, Ռոբը, նախկինները, Թալանը, Ռոբը, Սերժը, գիպնոզի տակ ակցում մեր որոշ տարիքի կանանց, որոնք չգիտես ինչու, իր մեջ տեսնում են իր Հիսուսին, իր փրկիչին եւ շատ զարմանալի ինչ-որ տենց կապ են հաստատում իր հետ, իրենց մտքում, շատ զարմանալի է։ Հիմա նայեք, այս մարդը ես իմ մոտ մի քանի անգամ հրատարակել եմ իր առաջադրանքների ցուցակը։ Ղարաբաղը ջնջեցինք, Արարատը ջնջեցինք, Մեղրի Զանգեզուրի միջանցքը ջնջեցինք, իդեպ հիշեք ոնց էր ասում, չասեք միջանցք, տենց բան չկա, դա Ադրբեջանի բանն է, դիսկուրսն է, այդ բառը չօգտագործեք, մենք միջանցք չենք տալու։ Անունը դրել է տրիպ, շատ լավ էլ տվել է, 74%-ը տվել է Միացյալ Նահանգների ձեռքը։ Հետևից էլ կանգնած է Թուրքիան, որը ասում է, սա մեր համար ստրատեգիական ճանապարհ է։ Վաղը չէ մյուս օրը Թրամփը գնալու է, այս նոյեմբերին գնալու է։ Դրանից հետո Թուրքիան ասելու է, գիտեք, սա մեզ համար շատ կարևոր ճանապարհ է, այդ տրիպ, որ ասում եք, այդ 74%-ը մենք ենք վերցնելու, ներդնելու ենք։ Ուրեմն շարունակեցինք։ Ղարաբաղը ջնջեց, Արարատը ջնջեց, Մեղրին ջնջեց, մեր հարաբերությունները մեր դաշնակցի հետ ջնջեց, առաջի 4 անկլավը ջնջեց, հիմա էլ արդեն անցել է հաջորդ փուլին, Տիգրան Աշենը հանձնել է, դարել է քյարքի, հիմա էլ Թավուշում 3 գյուղ է հանձնելու։ Ու դուք տեսեք, որ իրան հարցնում եք, նա սկսում է ջղայնանալ, որովհետև սուտը բռնվում է։ Նա ուղիղ պատասխան չի տալիս։ Սկսում է ուխոդներ անել, փախնել։ Մի կրկնեք իրանց բառերը, դուք մեզ լսեք, ինքը գնում է իր այդ բանակցումը, հետո գալի ասում է դուք իրան մի լսեք, դուք ինձ լսեք, որ ես ձեզ լավ խափեմ, ես ձեզ ավելի հանգիստ խափեմ, դուք ինձ լսեք։ Ես երբ որ ասում եի Ղարաբաղի նշաձողն եք իջեցնելու, մենք Ղարաբաղ չենք հանձնել, դուք ինձ լսեք։ Երբ որ ասում էի Մեղրին չեմ հանձնելու, այնտեղ ճանապարհ չի լինելու, դուք ինձ լսեք, որ ես ձեզ գիպնոզի տակ պահեմ։ Գնացեք Google Maps նայեք, մեր աչքները լույս։ Հիմա Սյունիքը երկու կողմից կտրված է։ Դրանից հետո գալիս է 300,000 ադրբեջանցի։ Դա էլ է ասելու։ Չէ, տենց բան չկա, իրանց բառերը մի կրկնեք, դա իրանց դիսկուրսն է, տենց բան չի լինի։ Վաղը մենք կզարթնենք, ելի մեզ կկանգնացնի փաստի առաջ։ Սիրելի ժողովուրդ, եթե դուք ընտանիքի անդամներ ունեք, ընկերներ ունեք, որոնք այս աղանդի անդամ են, աղանդի մաս են դառել, ես գիտեմ, որ դա շատ դժվար է, աղանդի անդամի հետ խոսելը շատ դժվար է։ Փորձեք ինչ-որ ձև գտնել, այս մարդկանց ցույց տալ, թե ինչ են անում մեր հետ, որ նրանք զարթնեն, իր այդ ընտրազանգվածը, գուցե այդ մարդկանց ինչ-որ ձևով պետք է աջակցել, օգնել, սիրել, ընկերություն անել, որ նրանք այս խելագարությունից դուրս գան, նրանք այս մարդուն տեսնում են որպես Աստված, որպես Քրիստոս, սա աղանդ է, զարթնացրեք մարդկանց, գնացեք հենց այսօր իրանց ցույց տվեք Google Maps-ում Տիգրան Աշենը դարել է քյարքի, վաղը Երևանը դառնալու է Իրիվան, սա ու իր թիմը փախնելու են, ինչ որտեղ Թուրքիայում, Անտալիայում տուն են վերցնելու իրանց համար, ասել մենք տենց բան չենք արել, մենք չենք հանձնել, դա մեր մեղքը չի, դա նախկիններն է, դա Ռոբը, Սերժը, նախկինները, այդ գիպնոզի տակ, Թուրքիայում էլ ձեզ գիպնոզի տակ կպահեն։ Գնացեք Google Maps նայեք, Տիգրան Աշենը չկա։ Արդեն դարել է քյարքի։ Սյունիքցիներ, պատրաստվեք, հաջորդը դուք եք,
Վարդենիսցիներ, դուք էլ պատրաստվեք, մի 30 գյուղ տալու եմ Սևանի արևելքում։ Եվ Երևանցիներ, դուք եթե կարծում եք դուք կասկադում սենց քեֆ անելով բրցնելու եք սրանցից, ոչ, որտեվ նրանք ասում են Երևանը Իրիվան է։ Կոնդից են սկսելու, հետո ամբողջ քաղաքը վերցնելու են։ Ու այս խումբը էլի խոսալու է Ռոբի Սերժի Ռոբի Պապլավոկի Ռոբի Սերժի նախկինների թալանի մասին։ Այդտենց մեզ բոլորիս քանդրեցին, խափեցին։ Շնորհավորում եմ ձեզ։